Շնորհակալություն, հարց չի, առաջ դարձական կապված նախորդի հնչած հարցերի հետ։ Շնորհակալով պարոն Աղազարյանի հարցադրումը, ես շատ պատի ունեմ խմբակցությունն է եղել նախաձեռնող այս հիմնադրամի, որին սիրով միացել է Հայաստան հիմնադրամը, եւ հաշվի առնելով պարոն Մինասյանի փորձառությունը, խնդրել ենք, որպեսզի ժամանակից տրամադրի նախագահելու համար, եւ ժամանակին ես ու պարոն Մինասյանը դրա հետ կապված զրուցել ենք, շատ ցանկալի կլիներ մեր համար, եթե իրավական տեսանկյունից լիներ որևէ գործիք ամբողջությամբ հիմնադրամի գործունեությունը խոշորացույցի տակ անցկացնելու, բայց ցավոք տրամաբանությունը պարլամենտական քննիչ հանձնաժողովի մեզ թույլ է տալիս քննել միայն այն հատվածը գումարի, որը մուտք է արվել պետական բյուջե, ես դա հասկանում եմ իրավական տեսանկյունից, ձեր հարցի երկրորդելով ցանկություններ իհարկե ամբողջությամբ արդյունավետությունը վերլուծել, բայց ցավոք սրտի դրա իրավական հիմքը չկա, մեկ։ Երկրորդը պարոն Թունյանի Մինասյանը ասաց, որ մենք հետագայում ռեսուրսների մասին խոսենք, հետագայում դրա հետ կապված ես էլ որոշակի տեղեկատվություն եմ տրամադրելու, իսկ ինչ վերաբերում է պարոն Թունյանի մյուս հնչեցրած հարցադրմանը, շարունակելով պարոն Մինասյանի երկրորդ հարցակնդեմ այսպես ասած հարցը, արդյոք դուք պատրաստ կլինեք դա ընդունել, թե չէ, մի փոքր շատ կարճ պատմություն, էլի արդեն իսկ եղել են ձեր իշխանության օրոք դրվագներ, իրավական հատված չեմ մտնելու, որոնք այս կամ այն կերպ վնասել են հիմնադրամի բարի համբավին, նորից եմ ասում, իրավական գնահատական չեմ տալիս, ոչ ես, ոչ դուք, գործին կարծում եմ ծանոթ չենք, եւ քանի որ դուք ակնարկեցիք, որ պարոն Արշամյանը երբ որ գա այստեղ հայտարարի արդյոք, թե որ հայտարարություններն են եղել ի վնաս հիմնադրամի եւ այլն, վստահ եմ, որ պարոն Հայկ Արշամյանը հետևում է այս նիստին, շատ ուզում եմ, որպեսզի իր մոտ թյուր կարծիք չձևավորվի, որ ինքը գալու է այս հանձնաժողով ու ներկայացնի, թե ինչն է վնասել հիմնադրամին, ինչը ոչ։ Պարոն Արշամյանը մեր հրավերով եւ հորդորով գալու է եւ իր իսկ շահերից, բոլորիս շահերից բխելով, որովհետեւ Հայաստան համահայկական հիմնադրամը առհասարակ Սփյուռքի աջակցությունը, ֆինանսական եւ ոչ ֆինանսական, մեր երկրի կայացման գործում շատ ավելի մեծ է, շատ ավելի կարևոր է պատմության մեջ, քան ձեր, ու իմ հույս ունենալով կարճատեպ, դուք հակառակ հույս ունեք կառավարումը կամ որևէ այլ քաղաքական ուժի կառավարումը պատմության ընթացքում, ուստի նման նպատակ ոչ մեկ չունի, եւս անգամ վերահաստատելով դա, բայց պարոն Արշամյանի մոտ կարծիք չձևավորվի, քանի որ ինքը դիտում է, որ ինքը գալու է եւ ներկայացնի պահանջներ, թե ով է վնասել կամ չվնասել, որովհետեւ ես էի ներկայացնողը այս հիմնադրամի ազգային ժողովում, երևի ինձ էր ուղղված ձեր ասածը, պարոն Թունյան, որ ինքը գալու է սկսի ներկայացնել, թե ինչն է վնասել հիմնադրամին, ինչի՞ չէ, ինքը գալու է, մենք համատեղ վստահ եմ նաեւ իր շահերից բխող փորձելու ենք պարզել, թե ինչ է իրականությունը, որևէ կանխա կալ մոտեցում չկա, իսկ մինչ այսօր համենայն դեպս մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներից որևէ մեկի կողմից ցանկացած արված հայտարարության, ոչ միայն Հայաստան հիմնադրամի, այլ նաև ցանկացած այլ թեմայով, շարունակում ենք պատասխան տալ դրանց համար, որևէ նման կանխակալ մոտեցում չկա, պարոն Թունյան, վերահաստատում եմ։ Ես առաջարկում եմ հետևյալը, հարցերի բաժինը, եթե չկան հարցեր, ավարտենք, նոր անցնենք ելույթների հատվածին։ Կան այլ հարցեր։ Հանձնաժողովի անդամ չանցածող մեր պատգամավոր գործընկերների մոտ կան հարցեր, չկան։ Հարց թե ասում ենք շատ բարի դեպքում ասում ենք ելույթների բաժնին, խնդրեմ Անտոնիա։ Ես պարոն Ամջան, երևի միտքս լավ չձևակերպեցի, բնականաբար պարոն Արշամյանը կարող անգամ ինձ ասի, օրինակ միտքը որ այսպես ձևակերպես, դա կարող է խնդիր առաջացնել, այսինքն ես ոչ միայն այդ առումով որևէ իրավասություն կամ հավատություն չունեմ ուղղորդ է կանարել, այլ հակառակը, եթե մեր նպատակը այնպես անելն է, որ Հայաստան հիմնադրամը չտուժի, եւ սա ինքնանպատակ չի, չէ՞, մենք ուզում ենք այնպես անել, որ այս հիմնադրամը, եթե ունի խնդիր, այդ խնդիրը լուծենք, այդ խնդիրները կարող են լինել ֆինանսականից մինչև հեղինակության եւ վստահության հետ կապված, դրա համար կարծում եմ, որ թե պարոն Արշամյանին վերաբերելը, թե մնացած առնչվող մարմիններին, մեզ միայն կողքից լրացուցիչ ինֆորմացիա է տալու, այսինքն դա որպես մեզ օգնող փաստ է նշում։ Ինչ վերաբերում է Հայաստան հիմնադրամի ամբողջական ուսումնասիրությանը, ուզում եմ ասել, որ
Հայաստանի հիմնադրման անձնամիջազգային աուդիտ եւ այդ առումով արդեն իսկ որոշ հարցեր փակված են, եթե կարիք կա ավելի խորը ուսումնասիրելու, մենք կարող ենք դա այդ քննարկել, թե ինչպես անենք, ի վերջո կա այդ հոգեբարձությունների խորհուրդ, որոնք ուշադրության մեջ են բան, ես որքան հասկանում եմ, քանի որ նախաձեռնողը դուք եք, խնդիրը ոչ թե Հայաստան հիմնադրամի գործունեությունը ստուգելն է, այլ Հայաստան հիմնադրամի կողմից փոխանցված գումարը, որը որ պետությունն է արդեն ծախսել, այդ է ստուգելն է, եկեք իրար հետ մանրամասն, հանգիստ առանց ավելորդ նյարդերի, ստուգենք, հասկանանք ինչ ենք անում, ու ես համոզված եմ ու ակնկալում եմ, որ մենք աշխատենք գործընկերային նորմալ մտնելու մասին։